Արցախյան շարժման 35 ամյակի արթիվ նախագահ Արայիկ Հարությունյանն այսօր պետական բարձրաստիճան այրերի ուղեկցությամբ այցելել է Ստեփանակերտի քաղաքային հուշահամալիր եւ հարգանքի տուրք մատուցել։ Ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանը եւ պետական նախարար Ռուբեն Վարդանյանը եւս ցաղկեպսակ են դրել ի հիշատակ Արցախյան եւ հայրենական պատերազմներում զոհված հայրենիների։ Փետրվարի 20-ը հայ ժողովրդի ազգային ոգու վերազարթոնքի, կուրմի ասնականության ու անկոտրում կամքն է խորհրդանշում։ Արցախահայությունն ապրում է իր պատմության ամենաբարդ ու ծանրագույն շրջափուլերից մեկը, հանուն նահատակների, երազանքների ու սերունդների Արցախը կրկին կվերածնվի, կշարունակի իր հավերժական ընթացքը, դրանում առավել քան վստահ են Արցախի խորհրդարանականները։ Ցավոք եղան բաստողումներ, ցավոք եղան մի շարք ուղություններով թուլացումներ, բայց այնուամենայնիվ մեր ազգի ոգին չի կոտրվել, մենք դեռ կունենանք բազմաթիվ փետրվարներ, բազմաթիվ վերածնունդի էջեր եւ հույսով եմ, որ ի վերջո մենք կհասնենք հստակ, կայուն, անվտանգ, անկախ հանրապետություն։ Տասնամյակներ շարունակ Ադրբեջանի կողմից իրականացված էթնիկ զտումներից, բռնաճնշումներից հետո Արցախահայությունը ստիպված էր ոտքի կանգնել սեփական հայրենիքում ապրելու իր իրավունքը պաշտպանելու համար, իսկ որ Բաքվի նպատակները Արցախի հարցում չեն փոխվել, պարբերաբար հիշեցնում են Ադրբեջանի այսօրվա ղեկավարները։ Ես վստահ եմ, որ այն նպատակները, որ դեռևս 35 տարի առաջ դրվեցին, այն գաղափարները, որոնք դրվեցին, դրանք չեն մեռել, չեն կորել։ Այն սև ու մութ ուժերը, ովքեր փորձում են համոզել ինձ եւ իմ նման մտածող շատ իմ հայրենակիցներին, որ մենք զուր ենք ապրել, ես արժևորում եմ նաեւ իմ կյանքը, արժևորում եմ եւ գինչ ունեն այն պատանիների կյանքը, որոնք զոհեցին, որպիսի մենք չկորցնենք մեր արժեքները։ 35 տարի առաջ մեկնարկած իրադարձությունները իրենց բոլոր ձեռքբերումներով եւ զրկանքներով դարձան հայ ժողովրդի վերածննդի շարժում, ընդգծելով համազգային միասնականությունը, սեփական հայրենիքում անվտանգ, ազատ եւ արժանապատիվ ապրելու եւ արարելու ձգտումը։ Գենադի Երեմյան, Դավիթ Հակոբյան, Օրլարատուական։